Անկեղծ ասած, վերջին մի քանի օրը մտքիս անընդհատ գալիս է 7-րդ գումարման ազգային ժողովի գործունեության առաջին մի քանի նիստերը, երբ մեր գործընկերներից շատերը խոսում էին, որ խորհրդարանական պետության խորհրդարանը դա մտքերի խառնարանն է, դա քաղաքական հարթակի առաջնահերթ ամբիոնն է, եւ այստեղ պետք է գեներացվեն պետության ապագային վերաբերող բոլոր խնդիրները։ Հիմա մեր երկրում ստեղծվել է պատային իրավիճակ, եւ խորհրդարանի նախագահը ներկայացնում է ստանդարտ օրակարգային ընթացակարգ, եւ այստեղ չկա որևէ մի խոսք այն կետի վերաբերյալ, որը պետք է քննարկվի եւ միտված լինի ճգնաժամային իրավիճակից դուրս գալու։ Ես կարծում եմ, որ այստեղ հավաքված բոլոր պատգամավորների պարտավորություններն են նաեւ անմիջականորեն մասնակցություն ունենալ տեղի ունեցող զարգացումների մեջ, այս ամբիոնից հնչեցնելով իրենց սեփական կարծիքն ու պատկերացումները։ Մանրամասնությունների մեջ ընկնվելու կարիք չկա, նաև ժամանակի սղության պատճառով։ Ես ընդամենը ձեզ ուզում եմ, քանի որ վերջին շրջանում շատ է հիշատակվում տարբեր մարդկանց գործիչների այդ թվում կողմից սպարապետ Վազգեն Սարգսյանին, նրա ներդրումը, նրա գործերը, 1999 թվականի հոկտեմբերին մի հրապարակային խոսք է գրել, այդտեղից մի փոքր ծաղկակաղ արած տողեր կան, որոնք ուզենան փոխանցել ձեզ։ Դարերի մեռած պատմությունը թափ տվեք ձեր հոգուց, մի մեռեք ձեր տան մեջ։ Այս երկիրը ձերը չէ, դուք գալիս անցնում եք, ձեր այս երկրի սիրտը պահելն է, սիրտը։ Հիմա ես ուզում եմ, որպեսզի բոլոր մտածող եւ նվիրալները յուրաքանչյուր անգամ հայելու առաջ իրենց հարցնեն այս ընթացքում, իրենք այս պետության սիրտը պահում են։ Ժամանակը սպառվեց։ Ես ձեզ չեմ հասկանում։